Բարև ձեզ, հայ-ադրբեջանական սահմանին վերջին օրերին իրավիճակը լարված է, բայց վերահսկելի։ Տեղեկատվական պատերազմ է ընթանում զուգահեռ, որի մասին այժմ խոսելու ենք մեդիա փորձագետ Արթուր Պապյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան, շնորհակալ եմ, որ բաց հարթակի տաղավարում եք։ Կարող եք ասել, ինչպես է պատասխանել հայկական կողմը, հայկական կիբերբանակը այս օրերին հակառակորդի հարձակումներին։ Կարող եմ ասել մենակ այնքանով, ինչքանով որ մենք տեղյակ ենք, որովհետև նման հարցերում պիտի հասկանանք, որ հանրությունը իմանում է միայն այն մասը, ինչը որ ուզում են որպեսզի տեսնեն։ Մենք առնվազն 5 հայկական գործողության մասին տեղյակ ենք այս պահին, օրինակ Հաքին Ազը, որը խոշորագույն տեղեկատվական ռեսուրսներից է ադրբեջանական, ժամանակավորապես տդոս հարձակման տակ էր, պարբերաբար գալիս գնում էր, հայ հաքերները հաղորդել են, որ իրենց ջանքերով որոշ ժամանակով Բաքվում անհասանելի են եղել երկու բանկերի բանկոմատային ցանցերը, մեկ այլ շատ հետաքրքիր հարձակման մասին խոսվեց, երբ որ շուրջ 2000 ռաուտերներ սարքեր, որոնք ծրում են ինտերնետ, այսպես ասենք, այդ ռաուտերներ կոտրվել են եւ դրանցից կպած բոլոր սարքերը, երբ փորձում էին բացել որևէ կայք, ցանկացած Facebook, Instagram, այդ դեպքում նրանց մոտ հայտնվում էր հայաստանյան դրոշը, այսպիսի մի ակցիա, բացի այդ կարճաժամկետ ինչ որ ժամանակով անհասանելի են եղել Ադրբեջանի Igov.az, My.gov.az իր սուբդոմեյներով այս կայքերի ամբողջ համակարգը, կան մի քանի այլ հարձակումների մասին եւս կա, բայց ամենաշոշափելին իմ կարծիքով դա Մոնթե Մելքոնյան կիբերբանակ կոչվող հայկական խմբավորման կողմից ադրբեջանական ռազմածովային նավատորմի շուրջ 30,000 ծառայողների անձնական տվյալների բազայի հրապարակումն է, անձնագրային տվյալներով, ծննդյան թվերով, անազգանուն եւ լուսանկարներով։ Ընդ որում խումբը հայկական հաքերային պնդում է, որ սա ընդհանրեն իրենց ունեցած ինֆորմացիայի մի մասն է։ Ադրբեջանի կողմից ինչ հարձակումներ են եղել, ես որքան գիտեմ, նաեւ հայկական պետական կայքերին են հասել DDoS հարձակումները։ Այո, հասել են պետական կայքերին, սակայն պիտի սկսենք ավելի իրականում իմ կարծիքով ավելի ազդեցիկ նրանց հարձակումներից, որովհետև եւ կբացատրեմ ինչու, փաստորեն մի քանի քայլերից բաղկացած կոմբինացիա է իրականացվում եւ ամենայն հավանականությամբ գործում են տարբեր մակարդակի, տարբեր կարողությունների մի շարք խմբավորումներ։ Առաջին գործը, որ արվել է, դա հայաստանյան հիմնական տեղեկատվական խոշոր կայքերի DDoS-ի փորձեր են։ DDoS-ը դա այն է, երբ շատ մեծ քանակի օգտատերերով միանգամից լցվում են մի կայքի վրա, սկսում են բացել, օգտագործելով տարբեր ծրագրային միջոցներ եւ այնպես են անում, որ կարծես կայքը այլևս չի կարողանում դիմանալ ճնշմանը եւ սկսում է չբացվել, հա։ Իրականում, եթե լավ մտածենք, դա հաքերություն չէ, այլ դա ճնշման տակ կայքը, այո, կարելի է այդպես գնահատել, իր հիմնական նպատակները երկուսն են։ Առաջինը, որպեսզի այդ կայքերը տեղական շուկայում, օրինակ հայերը ուզում են ինֆորմացիա իմանալ, գնում են իրենց սովոր ծանոթ ռեսուրսներ, չեն գտնում ինֆորմացիան եւ ենթադրաբար պիտի խուճապ տիրի։ Այդ հարձակմանը զուգահեռ ինչ էր արվում։ Այդ կայքերի վրա հարձակման զուգահեռ բավական մեծ թվով հայ օգտատերերի անուններով Facebook-յան օգտահաշիվներ հայաստանյան տարբեր Facebook-յան էջերում, ցանցերում տեղեկություններ էին տարածում, կորուստներ, չգիտեմ, կեղծ հիմնականում կորուստներ կան, զոհեր կան, սահմանը այսպես, այնպես։ Այսինքն հասկանալի է, երկու քայլանի կոմբինացիա է։ Երկրորդ նպատակը այս գործողության այն է, որպեսզի հայկական լրատվական կայքերը, որոնք դրսի աշխարհին ինֆորմացիայի աղբյուր են, այսպես ասած Հայաստանից, դրանք չկարողանան այդ ֆունկցիան կատարել, այսինքն ինչ է կատարվում։ Երկու կողմից բնական է, որ տեղեկատվություն է հրապարակվում սահմանին զարգացումների մասին։ Google-ը, Facebook-ը, տարբեր ռեսուրսները այդ ինֆորմացիան վերցնում են, տարածում են, միջազգային լրատվամիջոցներն հետևում են։ Եվ երբ դդոսվում է հայկական կայքերը, այդ ինֆորմացիան փաստորեն հասանելի չի եւ ադրբեջանական կայքերի տեսակետն է սկսում ավելի բարձր տարածվել ցանցերում։ Մոտապես այս նպատակն էր։ Հաջորդ բլոկը հարձակումների արդեն երևի ավելի շատ հոգեբանական էր, երբ արվեց DDoS վարչապետի կայքի վրա,
արվեց ոչ թե DDoS, այլ defacing։ Defacing-ը դա հարձակման այլ տեսակ է, որը շատ ավելի բարձր պրոֆեսիոնալիզմ է ենթադրում։ Կոտրել էին կայքի առաջի էջը կամ admin կա ինչ-որ մի մաս եւ այդտեղ տեղադրել էին։ Շատ արագ վերականգնվեց։ Նախ շատ արագ վերականգնվեց։ Երկրորդ deface-ի հետաքրքրությունը նրանում է, որ իրականում դա չի նշանակում, որ կոտրվել է հետևի ենթակ կառուցվածքը, չնայած մենք այդ մասին հստակ չենք կարող ասել, բայց անձնական տվյալների արտահոսք եւ այլն տեղի չի ունեցել, դա ճշտելու համար ես տարբեր աղբյուրների եմ դիմել, փորձել եմ ճշտել եւ այս պահին իմ ունեցած տեղեկություններով որևէ անձնական տվյալների արտահոսք, մասնավորապես մտահոգիչ էր e-gov.am կայքը, բայց փաստորեն այդ կայքը, ինչպես ինձ բացատրեցին, ինքը ուղղակիորեն չի կպած որևէ տեղեկատվական բազայի եւ հետեւաբար, ասենք, այնտեղ հարկատուների եւ այլնի մուտքեր կա, որևէ բանի չեն հասել։ Եվ այս առումով նաեւ հետաքրքիր էր, որ հաջորդ քայլը ENA.am-ի կոտրելն էր էլեկտրական ցանցերի։ Սա ավելի շատ հետաքրքիր է որպես հիբրիդային պատերազմ, հա։ Գաղտնիք չէ, որ հիբրիդային պատերազմ տերմինը ստեղծվել է օրինակ Ուկրաինայի հետ կապված իրադարձություններով, երբ որ պես Դոնեցկի, Ղրիմի դեպքերի հետ կապված մեծ ծավալի DDoS-ներ ու հակերային հարձակումներ էին, ու Ուկրաինան մի քանի օր առանց էլեկտրականության էր, կամ նույնպիսի դեպք եղել է 2007-ին Էստոնիայում, երբ էլի մեծ DDoS ու պետական այդ ողջ ու էլեկտրական ու այդ վճարումների համակարգերը չէին գործում։ Եվ հիմա սա ասես հոգեբանական մեսիջ լիներ, այլ որ մենք կոտրում ենք ձեր էլեկտրական ցանցերը, դրա հետ կապված ատոմական։ Բայց հաջողվել է այդ մասով ինչ։ Մենք ճշտեցինք, իմ խնդրանքով անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն է կապվել ընկերության հետ, զգուշացրել, որ նրանք պարտավոր են օրենքով տեղեկացնել, եթե որևէ բան կա, ինչ-որ ուսումնասիրություններ են արել եւ հավաստիացնում են, որ որևէ կերպ բաժանորդների տվյալների բազային չեն ասել, կայքի առաջին էջից այն կողմ չեն գնացել, այսինքն էլի ընդհանրապես defacing-ի հետ գործ ունենք։ Լրատվական կայքը որ հարթակում պետք է լինի, որպեսզի լինի ավելի պաշտպանված։ Իրականում հարթակը միանշանակ ասել պետք չի, հասկանալի է, որ հարցակումների շատ տարբեր վեկտորներ կան եւ բացարձակ պաշտպանություն հասկացությունը անհեթեթ է հնչում, որովհետեւ աշխարհի խոշորագույն ընկերությունները, Apple-ը, Google-ը, Microsoft-ը, իրենց ծրագրային ապահովումը անընդհատ լսում ենք, որ այ կոտրեցին, այսինքն եթե այդ մակարդակի հսկայական ընկերությունները նույն Պենտագոնի կոտրելու FB-ի բազմաթիվ լսում ենք, այսինքն խնդիրը ոչ թե բացարձակ պաշտպանությունն է, այլ խնդիրն այն է, որպեսզի նվազագույնի հասցվի վտանգը եւ որպեսզի խնդիրը կատարի, այսինքն հայկական կայքերը, եթե կարողանում են ունենալ օրինակ Cloudflare-ի կարգի ծառայության պաշտպանություն, որը հնարավորություն է տալիս որևէ երկրի արգելափակել, որը հնարավորություն է տալիս ըստ IP-ների ֆիլտրել եւ այնպես անել, որ կայքերը շարունակեն գործել ներքին շուկայի համար եւ շարունակեն օրինակ կապ ապահովել դրսի աշխարհի հետ, հայկական տեսակետի։ Ուրեմն իրենց խնդիրը կատարել են։ Հիմա ինչ անենք, որ, չգիտեմ, Ադրբեջանից օրինակ դրանք այլևս չեն բացվում։ Սա մի մոտեցում։ Երկրորդ մոտեցումը իհարկե այն է, որպեսզի կայքերը վստահ լինեն, որ իրենց admin-ների կախնաբառերն են պաշտպանված, որ ունեն մեկից ավելի admin, որպեսզի եթե մեկին կոտրեն, մյուսի միջոցով հնարավոր լինի շարունակել գործել եւ այլն։ Եվ իհարկե շատ կարևոր է այլընտրանքային պլատֆորմների, այլընտրանքային հարթակների առկայությունը, այսինքն արժի, որ հայկական լրատվական կայքեր ունենան ներկայություն Facebook-ում, Telegram-ում, որը լրատվական իմաստով բավական հարմար գործիքներ է տրամադրում։ Նույն Instagram-ում, YouTube-ում, ինչու՞ չէ, որpիսի եթե մի ռեսուրսից զրկվում են, գոնե մյուս ռեսուրսներով հնարավորություն լինի խոսքը տեղ հասցնել, զգուշացնել մարդկանց եւ շարունակել իրենց առաքելությունը, որը լուրեր տալն է մեծ հաշվով, կարեւոր չի ինչ հարթակով։ Կայքերից զատ տեսեք, սոցիալական հարթակներում էլ է գրոհ իրականացվում իրականում եւ դրանք օգտատերերն են։ Ինչպես Facebook-ի օգտատերը կարող է կառավարել եւ ինչպես կարող է կանխել գոնե մասամբ կանխել այդ գրոհը։ Օրինակ վերջին օրերին ակնհայտ է ադրբեջանցիների եւ friend request-ներ եւ գրառումներ եւ տարբեր տեղի են ունենում տարբեր գործողություններ, սա ինչպես կարող է կանխել սովորական Facebook-ի օգտատերը։ Տեսեք, Facebook-ի անվտանգությունը իրական այս 3 կամ 3 չառաջորդ կամ այսօր չի սկսվում, դա երկար գործընթաց է։ Facebook-ում այդ ամեն ինչը բավական հեշտացված է, բավական է մտնել Facebook-ի settings կարգավորումներ, անվտանգություն բաժինը եւ հենց ինքը ձեզ քայլ-քայլ կհուշի ինչ անել, տարբեր լեզուներով հասանելի է, փառքաստու, այսինքն խնդիր այդտեղ պիտի որ մարդիկ չունենան։ Եվ այնտեղ պարզապես պետք է մի քիչ չծուլանալ, կարդալ համապատասխան կարգավորումները եւ այդ քայլերով շարժվել առաջ։
Շատ եւ շատ կարեւոր է սակայն ամեն դեպքում երկու բան։ Առաջինը պիտի հասկանանք, որ եթե դուք ունեք հզոր գաղտնաբար, դա դերևս հուսալի պաշտպանություն չէ, եթե ձեր էլեկտրական փոստը, էլեկտրական փոստի հասցեն, որով Facebook եք մուտք գործում, ասենք Mail.ru-ը եւ այնտեղ ձեր գաղտնաբարը 1 2 3 4 5 6։ Այսինքն կկոտրեն այդ էլեկտրական փոստը, Facebook-ից կասեն մոռացել եմ գաղտնաբարը, դրա վրա կստանան եւ այդպես կկոտրեն։ Մենք այդպիսի բազմաթիվ դեպքեր գիտենք։ Ընդ որում նայեք շատ վտանգավոր օրինակ Yahoo Mail ծառայությունը, որը հայտնի է նրանով մի քանի անգամ կոտրվել է, տվյալների բազաները այդտեղի գաղտնաբարի վաճառվում են ազատ շատ գրոշներով, հա, այսինքն եթե տեսնում ես, որ մեկը Yahoo Mail-ով Facebook-ի օգտահաշիվ ունի ու գաղտնաբարը Yahoo-ում եւ Facebook-ում չի փոխելու երկուսը նույնն են, դա ակնհայտ ճանապարհ է կոտրելու։ Հետևաբար պետք է համոզվեք կարգավորումներում, որ այն վերականգնման գաղտնաբարի ուղիները, որ ունեք, ձեր հեռախոսի համար իսկապես ձերն է, այլ հեռախոսի համար չկա, որին չեք տիրապետում։ Էլեկտրական փոստի հասցեն ձերն է, այլ էլեկտրական փոստի հասցե չկա։ Պիտի համոզվեք նաև, որ Facebook-ի գաղտնաբարը նույնը չէ, ինչ որ էլեկտրական փոստին, որպեսզի մեկը կոտրեցին, մյուսը ավտոմատ, այսպես ասած, չկոտրեն։ Եվ այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ նաև երկրորդ ուղղությունը դա այն է, որ անծանոթ մարդկանցից փորձեք զգուշանալ եւ ընդունել են ընկերությունները, որոնց ֆիզիկապես ճանաչում եք, որ դա ռեալ կյանքում ապրող մարդ է, եւ ունենալ ձեզ համար ուղենիշային այսպիսի ուղղություններ, հա, այսինքն ում վստահել Facebook-ում։ Օրինակ ես իրականում խորհուրդ կտայի 1-2 հայաստանյան տենց վստահելի լրատվամիջոց ընտրել, ինչու՞ չէ, հենց նույն լուրերի Facebook-յան էջը եւ դրան հետեւել, ունենալ հայաստանյան միացյալ ինֆորմացիոն կենտրոն, որ կա Unified Info Center, այդ էջը նույնպես բավական ինտենսիվ հիմա տեղեկատվություն է տարածում, ինչու՞ չէ, արժանորդագրվեք դրան եւ ցանկացած ստացած տեղեկատվություն ստուգեք այ ձեզ համար վստահելի լրատվամիջոցով։ Ընդ որում արժի 1-2 լրատվամիջոց ունենալ մի քիչ տարբեր դիրքորոշումների, որպեսզի այսպես ասած ենթատեքստով մնացածով հասկանաք ինչ է իրականում կատարվում։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալություն կա, որը բարբերաբար ուղեցույցներ է հրապարակում եւ հասարակությանը տեղեկացնում է այնինչ ասացիք դուք հիմա եւ հասարակությանը ուղղորդում է ճիշտ կառավարել տեղեկատվությունը կամ ճիշտ վերցնել ու մարսել այդ Սա արդյոք բավարար է մեր հասարակության համար այս գործակալությունը եւ ինչ աշխատանք է այժմ կատարում։ Գործակալությունը իրականում միայն դա չի անում, չափազանց շատ ֆունկցիաներ ունի, այդ թվում հետաքննել, զբաղվել տարբեր խախտումներով եւ այլնով, եւ համեմատելով թե ինչ ռեսուրսներ կան այդ գործակալության ձեռքի տակ, այսպես ասած տարական մարդաքանակը եւ արած աշխատանքը, կարող եմ ասել, որ բավական օգտակար աշխատանք է այնտեղ արվում, դրա համար ես բարբերաբար տարածում փորձեմ օգնեմ, այսպես ասած, հասկանալով, որ ռեսուրսները իրականում adekvat չեն, սակայն ես կարծում եմ, որ դա միևնույն է, բավարար չէ, որտեղ մենք խնդիր ունենք հասարակության ընդհանուր մեդիագրագիտության հետ, եւ դա թեմա է, որը ամբողջ աշխարհում է կրիտիկական, այսպես ասեմ, ծնողներն ու երեխաները օրինակ հավասար վիճակում են, որտեղ բոլորն էլ ինտերնետից, ասենք, վերջի 5-6 տարին են ակտիվորեն օգտվում, այնպես չի որ երեխաները ավելի շատ։ Այո, այսինքն այստեղ ընդհանուր տոտալ խնդիր կա հասարակության մեդիագրագիտության բարձրացման հարցում, այս ուղղությամբ որոշակի աշխատանք տարվում է, պետական մարմինները պիտի այդ առումով հիպերակտիվ լինեն, շատ ինֆորմացիա տարածեն, հասկանալով, որ դրա մի մասը կորում է ճանապարհին, մի մասը սխալ է հասկացում, հնարավոր շատ ակտիվ լինեն, նաև կան կազմակերպություններ, որոնք մասնագիտաբար զբաղվում են այսպիսի հարցերով։ Ես շատերին օրինակ խորհուրդ կտայի մեդիայեմ կայքից օգտվել այնտեղ եւ ստուգված ինֆորմացիա եւ այլ նման օգտակար ուղեցույցներ կան։ Ոստիկանությունը ազգային անվտանգության ծառայությունը վերջին օրերին ու նաև այսօր ԱԾՆ հաղորդագրություն տարածեց օգտատերերին եւ քաղաքացիներին կոչ անելով զսպված ինֆորմացիաներ տարածել կամ հավատալ այն ինֆորմացիային, որը հստակ է, նաև մտածածին օգտատերերի կողմից հրապարակվող չճշտված ու չհաստատված տեղեկությունները միմյանց չտարածել։ Սա նաև խոսում է այն մասին, որ Հայաստանի տեղեկատվական անվտանգությունը ստուգվում է պետական մակարդակով, բացի զգուշացնող կոչերից, եթե ուժային կառույցներն են խառնվել, այսպես ասած։ Ես ցավոք սրտի չեմ տիրապետում ուժային կառույցները կամ ԱԾՆ ինչով է զբաղվում, սակայն ընդհանրապես կոչի մասին խոսելով կարող եմ ասել, որ այո, իհարկե այդպիսի կոչերը պետք են, բայց դա նման է, ասենք,
մարմնով ջրվեժի կամ հոսող կետի դիմաց կանգնելուն ու փորձելուն, որ ինչ-որ մի բան ջուրը չհոսի։ Իրականում կարծում եմ սրա տարբերակը միայն այն է, որ մեր քաղաքացիները փորձեն ավելի զգոն լինել, զգույշ լինել, հասկանալ ինչ են անում, մի քիչ մտածել իրենց մասին, իրենց սահմանների մասին, իրենց զինվորների մասին, որովհետև այստեղ միայն բանականությունից բացի իրականում այլ լուծում չկա։ Ես գիտեմ, որ տարբեր փորձեր եմ ինքս էլ եմ արել, մարդիկ շարունակելու են շեյր անել, տարածել, լայքել, խոսել, պարզապես մի հատ հասկացեք, որ ինչով եք զբաղվում։ Օրինակ, եթե դուք ինչ-որ ադրբեջանցու հետ իրանց լրատվամիջոցում վեճի եք բռնվում, դրանով դուք իրենց կայքի օրինակ ռեյտինգն եք բարձրացնում, այսինքն անիմաստ ինչ-որ այսպիսի բաներ։ Դրան հակառակ եւ դա ոչ մեկին ոչինչով չի համոզելու, այսինքն արդյունավետությունն էլ ցածր է։ Իրականում ավելի արդյունավետ կլիներ Facebook-ից դուրս գայիք, մի քիչ կապույտ երկնքին նայիք։ Մյուս կողմից շատ արժեքավոր բան դուք կարող եք բոլորը տանել, հա, այսինքն օգնելով տարածել այն, որ իսկական օբյեկտիվ ստուգված հասանելի կոնտենտը նույն անձնական տվյալների գործակալությանը օգնել մեդիա գրագիտության այդ պոստերը տարածելու, որովհետև դուք դրանով կօգնեք եւ վնաս չեք տա եւ նաեւ լրացնեք ձեր այս տարածելու տարբեր խմբեր կան Facebook-ում, օրինակ Armen Ծախեմ խմբում տեսել ենք, որ փնտրում են կամավորներ, որպեսզի սահման ուղարկեն, հավաքագրում են, չգիտեմ, տարբեր իրեր, տարբեր մարդիկ, կամավորական ջոկատներ են ձևավորում, նույնիսկ վայրներ նշված։ Այս դեպքում ինչ պետք է անել լավ։ Անկեղծ ասած չգիտեմ, բայց կարծում որ այո, արժի որ պետական մարմինները, նույն, չգիտեմ, իրավապահները հետևեն այսպիսի կոչերին, որովհետև ամեն ինչից բացի մենք դեռ կորոնավիրուսի ժամանակներում ենք եւ իրար գլխի հավաքվելը տարական վտանգավոր կարող լինել եւ հետո դատելով ամեն ինչից մեր բանակն այսօր այնպիսի վիճակում չէ, որ այդպիսի կարիք ունի, ասենք դիրքեր են գրավում, սա 2016-ը հաստատ չի, բարկացու կոնե առայժմ, այսինքն աչքով չտամ, բայց ամեն դեպքում չեմ կարծում, որ դա արդյունավետ է եւ երևի արժի մի հատ այդպիսի խմբերի admin-ներն էլ մի քիչ մտածեն կամ փորձեն կոորդինանալ, հասկանալ ինչով են զբաղվում։ Իրականում նրանք պիտի հասկանան, որ եթե մեծ էջեր են վարում, դա շատ մեծ պատասխանատվություն է իրենից ենթադրում։ Պարոն Պապյան, եկեք ամփոփենք այս պահին ինչ իրավիճակ է կիբերհարձակումների եւ հայկական դաշտում։ Իրավիճակը ամեն վայրկյան փոխվում է։ Այսօր առավոտյան դեռևս բազմաթիվ հայկական լրատվականներ հարձակումների տակ էին տարբեր մակարդակի, հիմնականում դրանց admin-ները բավական հաջողակ կերպով հետ են մղում պայքարները, բոլոր էջերը, որոնց մասին խոսել ենք, հիմնականում ֆունկցիոնալ են, պաշտպանական միջոցներ են կիրառված, կարելի է ասել, որ այն խնդիրը, որ տրված է, լրատվամիջոցների առաջ իրենք լուծում են, նրանք հասանելի են, ինֆորմացիա բոլոր պլատֆորմներով տեղադրում են եւ կարելի է նաեւ ասել, որ ադրբեջանական ջանքերը դրանք անաշխատ տնակ դարձնելու կարծես հաջողության չեն հասնում, այնպես որ արժի շարունակել այս կտրվածքով համոզվել, որ դուք ձեր հիմնական առաքելությունը կատարում եք։ Մեր պատասխանը այս դաշտում էլ է անհամաչափ ինչպես սահմանին է հայ-ադրբեջանական։ Ինչպես ասացի, մենք մենակ կարող ենք դատել տեսանելի փաստերից, իսկ տեսանելի փաստերից այն է, որ մի քանի տդոս են եղել, որոնք շոշափելի վնաս չեն հասցրել, բոլոր կայքերը գործում են, 2-3 deface է եղել, որը որևէ լուրջ բազայի կոնեմեր իմանալով չի հասել, 3-4 deface, ադրբեջանական կողմից տեղի եւ ի հակադրություն դրա հրապարակվել է 30,000 ռազմական գաղտնիք հանդիսացող այսպիսի տեղեկություններով տվյալների բազա, որը շատ լուրջ հարված է եւ այդ իմաստով կարելի ասել, որ բազայի հրապարակումը առնվազն այն ամբողջը, որ տեսել ենք մյուս կողմից գրեթե զրոյացնում։ Առնվազն միևնույն նժարի վրա դնելու չէ ամեն դեպքում։ Այո, կարելի ասել շատ լուրջ հարված։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան, ես հիշեցնեմ, սա բացհարթակն էր, մեր տաղավարում էր մեդիա փորձագետ Արթուր Պապյանը, շնորհակալություն, որ մեզ հետ եք, եղեք առողջ ու անվտանգ, կհանդիպենք։